Ողջույն, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայրենակիցներ, երեկ ներկայիս հանցավոր ռեժիմը ինչ որ սահմանադրություն է ուզում պարլամենտով, իրենց զոմբիների քվեներով ուզում են ինչ որ սահմանադրության մեջ ընտրական օրենսգիրք փոխեն եւ այլն եւ այլն։ Հիմա ես Ուժեղ Հայաստանի ամբողջ թիմակիցներին եմ կոչս հղերձում։ Ուժեղ Հայաստան, դուք գիտեք, որ ձեր վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանը, ձեր առաջնորդը, ձեր ամեն ինչի գերագույն գլխավոր հրամանատարը Սամվել Կարապետյանն է, ու ազգն էլ դա գիտի։ Էլ ինչի մասին եք մտածում։ Անունը հանեցին, Ուժեղ Հայաստանը չեն իմանա, որ Սամվել Կարապետյանն է ձեր թեկնածուն։ Այդ անունը հանելուց մի հիասթափվեք։ Մի անգամ նկարը հանին, ինչ օգուտ ստացան։ Անուն էլ հանեն, չեն ստանա օգուտ։ Միևնույն է, բոլորը գիտի, ազգը գիտի, որ Ուժեղ Հայաստանի թեկնածուն Սամվել Կարապետյանն է։ Ամուր պահեք, ինչպես որ Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանն է։ Այսօր իր դատն է, մարդը միշտ դատավարությանը, դատավորներին, դատախազներին, սաղին սքեմաժոր դլաբողբոջ ճամփու է դրել։ Չեք կարող է ձև ամուր պահեք ձեզ։ Հնկճվել եք, հելել եք Սամվել Կարապետյանին, էսը, վեզը։ Ոչ, Սամվել Կարապետյանը մնում է Ուժեղ Հայաստանի վարչապետի թեկնածուն, բոլորը դա գիտեն։ Մի հիասթափվեք, այս ներկայիս ավազակապետական վարչախմբի լուծը թոթափելու համար սրանց առիթ մի տվեք, որ ձեզանով հետաքրքրվեն, ձեր թուր տեղը իմանան։ Թշնամուդ հետ իր լեզվով մի բան էլ առավել պետք է խոսես, որ հաղթանակի բանալին ունենաս գրպանումդ։ Ինչևէ, դիտեք եւ տարածեք սա։ Երեկ նաև Արման Դադոյանը, նախկին մարդու իրավունքների պաշտպանը, որ քաղաքական պոտենցիալ պոռնիկ է այս պահին, ով որ իրական ընդդիմությանը բան է ասում, նա իմ համար քաղաքական պոռնիկներից է, որից մեկը Սերժ Սարգսյանն է, իսկ Սերժ Սարգսյանի ճուտիկն էլ Արման Թաթոյանն է, Կարին Տոնոյանը, Ավետիք Չալաբյանը, այդ բոլորը։ Ասում է Նիկոլ Փաշինյանը 23 թվականին հող ա տվել, 22 թվականին հող ա տվել։ 22 թվականին հող տալուց առաջ հայտարարեց եւ ասեց, փաստաթուղթ կարող է ստորագրեմ, որ ազգը ինձ ազգի դավաճան ճանաչի։ Դու որ այդտեղ կարող ես շանս ունեիր 4 տարի սրանից առաջ, իշխանություն ունենալով Կարին Տոնոյանի հետ միասին, ինչու չարեցիր, Արման Թաթոյան, տականք։ Քեզ քվե տվողը քեզանից բեթար տականք ա։ Քեզ Նիկոլին ոչ մի տարբերություն։ Քեզ Նիկոլ, Ալիև, Էրդողան, Լևոն, Սերժ, դրանք լրիվ մի մարմին եք։ Սիոնիզմի ծրագիր է։ Ժողովուրդ, ուշքի եկեք, դիտեք եւ տարածեք։ Շնորհակալություն ուշադրության համար։